Հիմա ինչ եք պատրաստվում անել։ Չեմ անում, ճիշտն ասած, չգիտեմ։ Չի գալիս Բադալյանը։ Եթե Բադալյանը չի գալիս, հենց կորոշենք էլ ինչ ենք անում։ Պրոստը մենց են ուզում անել, որ ամեն ինչ հասնի եսի միշտ գագաթնակետի։ Որ մարդկանց բռնեն, տանեն, փակեն, չգիտեմ, նմանատիպ բաներ։ Տենց բաներ են ուզում, ձգտում են դրան։ Ինչ որ բան եք հիմա որոշում, ինչ եք անելու դուք, եթե չի գալիս։ Եթե շարքային քաղաքացուն ոչ մեկ ոչ մի բանի տեղ չի դնում, ինչ որոշենք։ Ինչ անենք, եթանք մեզի գցենք, պրծնենք, որ հասկանան, խնդիրների հարցը հասկանան։ Էդ ա մնում, էդ են ուզում անեն։ Մեկն ու մեկը իրան վնաս տա, որ հասկանա։ Առավոտը տեղեկացանք, որ գործարանի աշխատակիցների մեկը սրտի խնդրով տարել են հիվանդանոց։ 10 օր էր մեր հետ էր, մարդու հետ ինչ որ մի հատ խնդիր ելավ։ Պարտադիր սաղի հետ մի բան լինի, վсё, վերջ, եթանա պրծնի գնա։ Ինչ են ուզում, ես հասարակ քաղաքացուց չեմ հասկանում։ Մարդիկ ուրիշ բան չեն պահանջում։ Մարդիկ իրանց արդար քրտինքով ուզում են աշխատեն, իրանց գումարը վաստակեն, իրանց տները պահեն, ուրիշ ոչ մի բան։ Այս պահին ինչ եք Այս պահին չգիտեմ ինչ անենք։ Եթե ոնց հասկացա, եթե Բադալյանը չի գալի, ոչ մեկ էլ ինձ թավապես մարդ չի գա, մեզի ոչ մի պատասխան չի տա, մեզի բանի տեղ դնող չկա, այն վաղ պետք կլինենք, երբ որ ինչ որ մի, չգիտեմ, ընտրություն լինի կամ չգիտեմ ես իմ ինչ լինի, մի փոփոխություն է, այդ վաղ արդեն շարքային քաղաքացին իրանց համար պետք է գա, կգան սաղի տները կամ դռները կծեծեն, կասեն դուք մեզի պետք եք։ Հիմա մենք իրանց պետք չենք, վсё։ Ոնց հասկանում եմ, մենք ոչ մի բան ենք ստե, զրո ենք։ Ինչ անենք, չգիտեմ, ինչ անենք, ես էդ եմ ուզում հասկանամ։ Ինչ որոշենք, ինչ անենք, ախպեր, ես չեմ ջոգում, ախպեր, մարդ չի, մարդ ոչ մեկ չի ուզում մտածի, ես հասարակ մարդկանց համար, լավ։ Էդ ու մենք գործարան թե սպասում ենք, տղեկ։ Ոչ մեկ չի իջնում։ Դե չի զանգել ես, դե չի տեղում չի։ Ստե չի, չի իջնում։ Լավ էլ տեղում են, չէ՞։ Ալա դե տեղում չի։ Գնացին գործարան, մեզի ոչ մեկ էլ ստեղ ասել ասող պետք չեն, ախպեր։ Թուրքի լամուկները նստած կամենտարյաներ են տունը պարապ գնում։ Ասա այ ոչխարի ծնունդներ, այդպես բաներ որ գրում եք տակը։ Մարդկանց դրությունը հասկանում եք որ գրում եք, այ թուրքի ծնունդներ։ Ու եթերի տակ մտնում են ինչ ասես գրում են ոչխարի ծնունդները։ Եթանք նստենք, սպասենք, գիշեր ցերեկ մինչև թո սպասեն։ Դու տենան հələ ինչ վիճակում է ժողովուրդը։ Եթալու ենք մեր գործարան դիմացը նստենք սուտկեքով։ Գնացինք։ Հարկավոր։